ուզում եմ, որ այդ արդարության ձայնը հասնի բոլորի, որ Արցախը հայկական է, Հադրութը հայկական է։ Տիկին Այդան հայրենիքում է, բայց ոչ իր տանն ու ծննդավայրում, Հադրութի տողգյուղ է ուզում վերադառնալ, թեկուզ ավեր իր տունն է ուզում։ Ես իմ տունն եմ ուզում, թեկուզ դու ավերված լինի տունը։ Վրանի տակ կապրեմ, մենակ թե ես կարողանամ գնամ գերեզմանոց։ Արցախից բռնի տեղահանվածները կրկին Հանրապետության հրապարակում են, քանի անգամ են հավաքվել բողոքի ձայն բարձրացնելու չեն հիշում, կորցրել են նաև նամակագրությունների հաշիվը, որ հայրենի կառավարություն, միջազգային կազմակերպություններ Հայաստանում գործող դեսպանատներին են հանձնել։ Շոշափելի ինչ-որ իրական պատասխան մեր հարցերը լուծելու որևէ դեսպանատներից, որևէ կառավարությունից չեք ստացել։ Ասում են Արցախ գնացեք, էլ չեն ասում, որ տարական պայմաններ չկան, որ ժամանակի հարց է, բնակավայր առ բնակավայր հանձնում են, իսկ Հայաստանի իշխանությունը Արցախցուն մենակ է թողել Թուրքի և Ռուսի արանքում, Լևոն Հայիրյանն է ասում։ Արցախ վերադարձ այսօր հնարավոր չի, և ինչպես են մեզ կոչանում վերադառնալ Արցախ, երբ որ այդ գյուղերը նորից տալիս են։ Հայաստանի Հանրապետությունը ձեռքերը թափատվել Լեռնային Ղարաբաղից, Արցախից ձեռքերը թափատվել։ Այս կառավարությունը միակ մի բան պետք է կարողա անել, դա իր հրաժարականն է։ Մի բան պետք է հասկանան, որ արդեն ազգին ու ժողովրդին վնաս են տալիս։ Միջազգային կառույցները խուլու համրեին 44 օր շարունակ նույն կերպ անհաղորդ են հիմա էլ Արցախցու խնդիրներին ու հոգսերին, նշում է Արթուր Ստեփանյանը, ով 4 տարի անգործության մատնված, հետո երկիրը պարտության ու կապիտուլյացիայի տարած իշխանությունից որևէ ակնկալիք չունի։ Մեր Հայաստանի Հանրապետության վարչապետը ընդհանրապես, չգիտեմ, պարտված ու իրեն էլ պահում է պարտվածի դերում, այսինքն չգիտեմ այդ բանակցության բանի շուրջը, որ գնում են բանակցում են, դե ձենը ընդհանրապես չի էլ հելնում, չգիտեմ դե թե ինչ են բանակցում, ինչ են անում, ոնց է խոսում, մի խոսքով կոպիտ ասած, ինչ թող տալիս են էլ նստորագրում։ Որ շահումյանցների ճակատագիրը հադրութիներին էլ բաժին չհասնի, այն է համայնքը չտարալուծվի, պայքարելու են սեփական իրավունքների համար, ու քայլելով դեպի Հայաստանում Մակի գրասենյակի մոտ շարժվեցին, այստեղ անժամկետ նստացույց կանեն։ Մենք էլ փորձում ենք Մակին և մնացածներին հասկացնել, որ հումանիտար, իսկական հումանիտար օգնությունը այն է, որ ինձ, Լևոն Հայրյանին տանեն մեր գյուղը, այնտեղ իմ տնգած սարի տակ նստեմ, աշխատեմ, մարդիկ մեծացնեմ։ Եթե ինձ տանեն Սենեգալ կամ Բուրկինա Ֆասո, մի մեծ վիլա էլ տան, դա չի լինի հումանիտար օգնություն, հումանիտար, որ մարդը կարողանա իր զավակին մեծացնի իր օջախում։ Սեփական ձեռքերով կառուցած օջախը հաճախ է երազում տեսնում նաև Ռուդիկ Ավետիսյանը, ամեն օր քնում ու արթնանում է նույն ծննդավայր հայկական Հադրութ վերադառնալու հույսով։ Եթե Հադրութը տան, լասրազու կամ վաղը ասես այնց մեքենան կնստեմ գնամ ենտեղ, հա, չնայած թե տունը գիտեմ, որ վառած լինելու, տեղ չլանի ապրելու, ոչ մի կերպ բան է, բայց իմանամ, որ իմ գնացել եմ իմ Հադրութուս, մեր գերեզմանները, իմ անցյալների մոտ, և մեր կյանքը կշարունակեք։ Արմեն Հովակիմյան, Արթուր Բաղդասարյան, լրաբեր։